Լիոնի նեղ միջնադարյան փողոցներում բազմաթիվ են սրճարաններն ու ռեստորանները։ Այստեղ կարելի է փորձել լիոնական խոհանոցի ամենահայտնի ու շքեղ, ինչպես նաև ամենահասարակ, բայց սննդարար ճաշատեսակները։ Հայերս Լիոնում հայտնի ենք տարբեր ոլորտներում։ Այստեղ է ապրում աշխարհահռչակ խոհարար Ալեն Ալեքսանյանը, որի հետ էքսպերիմենտալ մի բաղադրատոմսով ու տեստ պատրաստելու հնարավորություն ունեցանք։ Հայերն ապրում են հաղորդաշարով, արդեն ավանդույց է դարձել, որ մեր հաղորդումներից այդ համայնքում նկարումների նվիրում ենք հատկապես խոհանոցին եւ հատկապես այն մարդկանց, ովքեր որ ազգությամբ հայ են, եւ այս դեպքում մենք հանդիպել ենք Ալեն Ալեքսանյանին, ով հայտնի է ոչ միայն Հայաստանում, ոչ միայն Ֆրանսիայում, այլ նաեւ ամբողջ աշխարհում։ Ծագումով հայ, աշխարհահռչակ շեֆ-խոհարար Ալեն Ալեքսանյանն ամբողջ աշխարհում հայտնի է առողջ սննդի կարևորությունը ընդգծող, ինչպես նաև բիոխոհանոցի եւ արդար առևտրի Free Trade-ի տարածման բացառիկ առաքելությամբ։ Ալեն Ալեքսանյանը ծնվել է 1958 թվականին Ֆրանսիայի Լիոն քաղաքում եւ մինչեւ 15 տարեկանն անցկացրել է Լիոնի մոտակայքում գտնվող Լիմոնե ֆերմայում հայ ազգի տատիկի հետ։ 1986 թվականից Ալեն Ալեքսանյանը Լիոնում հիմնում է սեփական Ալեքսանդրիան ռեստորանը, որն ընդամենը մի քանի տարուց Միշելին ուղեցույցի կողմից ճանաչվում է որպես կրկնակի աստղակիր։ 2003 թվականին նա հիմնում է Appoint Cafe արագ սննդի կոնցեպտը։ 2005 թվականին առաջնորդների ակումբի կողմից այս ռեստորանը պարգևատրվում է Արմավենու ոսկեճյուղ մրցանակով, որպես Ֆրանսիայում լավագույն ռեստորան։ Լինելով ծագումով հայ, Ալեն Ալեքսանյանը մասնագիտացել է նաև հայկական խոհանոցի եւ օրգանիկ մթերքների օգտագործման մեջ։ Ֆրանսիահայ շեֆ-խոհարարը Միշելին 2 աստղի արժանացած Ալեն Ալեքսանյանը երազում է հայկական աուտենտիկ խոհանոցը տեսնել միջազգային խոհարարական քարտեզի առաջին հորիզոնականներում։ Նա համոզված է, որ դրան կարելի է հասնել քրտնաջան աշխատանքով, ինչպես նաև հայկական ժինգյալով հացը հանրահռչակելով։ À pas croire que nous on a la science infuse. Այս բաղադրիչները, որոնք մենք օգտագործում ենք դեսերտի համար, դա պատկերացրեք կին է, իսկ կինին կնոջ զգեստ է։ Մինչ օրս ոչ ոք չի կարողացել բնորոշել, թե ինչն է եւ որն է միրգը։ Մենք ցանկացած միրգ կարող ենք առանձին անել, իսկ այն ինչ հիմա անում ենք, հագցնում ենք այս մրգերն այնպես, որ ստանանք դեսերտ, որ հաճույքով ուտենք, եւ խոհարարի գործն է անել այդ բոլոր փոփոխությունները։ Հիմա ես տրանսֆորմացիա չեմ արել։ Ես պարզապես իրար հետ եմ խառնել, իսկ տրանսֆորմացիան կանեն գինին եւ այն բոլոր համեմունքները, որոնք խառնել ենք։ Դուք բայց լավ եք հայերեն խոսում, չեք խոսում։ Դժվար է։ Ամեն օր չեմ խոսել, անոր ամա քիչ դժվար է։ Բայց դիգեին է, մենց մարիգոս հայերեն խոսել ինձ հետ։ Վերջը կացի, հայերենը քիչ կացավ։ Չէ, ես մի քանի համայնքներում եմ եղել, այսքան չխոսելով հանդերձ դուք акцент շատ չունեք։ Donc il faut dire merci à ma grand-mère։ Հայ համայնքի մասին հարցը հետո հայերեն խնդրեմ պատասխանեք։ Չեմ գտնվել։ Ես իմ մեղքով այս։ Ես իմ մեղքով։ Այս տեք տնենք Չերևահանգա։ Սա փաստորեն սառ ուտեստ է։ Այո։ Դժվար էր։ Չէ։ Իսկ դժվար էր պատրաստելու գյուտի գտնելը։ Ընթացքը հեշտ է, բայց որ մտածես ինչ պիտի պատրաստես, ես չէի մտածի օրինակ։ Օգնեմ ես էլ։ Գուզեսն է։ Կրնասնել ասանք։ Փորձեմ։ Allez, ostիր։ Չգիտեմ որքանով կստացվի, բայց ici à côté. Essence cooking. Շատ չերևա։ Այդ հասավ ինձ դերթացավ։
Վերջը։ Էս իմն է։ Չէ, 5 հոստիր։ Չունեն թող։ Չէ, էլեմենտ ասանք։ 3-4 տողոլա։ Voilà. Համից բացի նաև գեղեցիկ լինի։ Ոնց եք դիմանում, միշտ չեք փորձում։ Ինձ թվում է պիտի խոհանոցի մասնագետները մեծ լինեն, գիրացած։ Մենք դուք ամբողջ կյանքը տանջում ես, որ ինչ-որ բան ստեղծես, մեկ էլ մի հատ լրագրող է հայտնվում ու մի օրում փորձում է այդ ամեն ինչը ցույց տա իբր ինքն է արել։ Donc voilà, juste avec une bouteille de vin, 4 poires, un peu de mûre et une grenade, ce qu'on arrive à faire, ça c'est la beauté de la nature. Մենք չէինք կարող այսքան համեղ դեսերտ ստանալ առանց այս հրաշք գինու, քանի որ այն պարունակում է այն լավագույն համերը, որ Հայաստանն ունի եւ որ կա հայկական պտուղներում։ Եթե մեկ բառով ցանկանանք բնութագրել Հայաստանի համերը, ես կասեմ՝ սիրո ամուսնություն։ Սա սիրո ամուսնություն է։ S'il devait y avoir un mot qui signifie un peu les desserts de l'Arménie, c'est des mariages d'amour. Ça, c'est un mariage d'amour. Et puis, bon, alors, chacun met ce qu'il veut. Moi, j'aime pas les fioritures dessus, etc. Այս դեսերտին կարող ենք տարբեր բաներ ավելացնել՝ հատապտուղներ, նարինջ։ Օրինակ, ես պաղպաղակով եմ սիրում, բայց դա իմ ճաշակն է, դա ես եմ։ Tout ce qu'on veut. Ով ինչ համի սեր սիրում է։ Ouais. Moi, par exemple, j'aime ça avec une glace. Voilà. Mais c'est moi. Mais Գրեթե վերջ Ալեն Ալեքսանյանի սիրո դեսերտը գինով։ voilà. Տեղափոխվենք եւ պետք է փորձենք, որ տեսնենք իրոք համով է, թե նաեւ իրոք գեղեցիկ է եւ համով, թե միայն գեղեցիկ է։ Ouais. Ben, on va peut-être se mettre à table et puis on va goûter à table. Չնայած կասկածի տակ չենք դնում, որովհետեւ իրոք մենք հիմա գտնվում ենք մի մարդու մոտ, որի մասին ես վստահ եմ հետագայում ուղղակի հանրագիտարաններում ենք կարդալու եւ մեր հայ համայնքի համար անկեղծորեն հպարտություն է ձեզ ունենալը։ Ավելին ասեմ, ես մի փոքր նախանձով չեմ էլ ուզում ամբողջությամբ վերադառնալ Հայաստան, որովհետև դուք այստեղ ավելի կարևոր գործ եք ծավալում, մենք այստեղ ձեզանով հպարտանում ենք։ C'est en tout cas très gentil. Ça m'a beaucoup touché de vous avoir. Ես խոստանում եմ, որ իմ Հայաստան հաջորդ այցի ժամանակ որը շատ սպասել չի տա։ Ես անպայման կգամ ձեզ տեսնելու եւ եւս մեկ անգամ անչափ շնորհակալ եմ նվերի համար։ Merci bien. Պարոն Ալեքսանյան, եւ վերջին հարցը կուզենամ, որովհետեւ գիտեմ, որ դուք Հայաստանի հետ շատ կապեր ունեք եւ մշտապես գնում գալիս եք ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, այլ նաեւ Հայաստան իմաստով Արցախ աշխարհ եք այցելում եւ մի տեսակ սխալ կարծիք կա, որ շատերին թվում է, որ պետք է ամբողջապես վերցնել, բոլորին հավաքել եւ վերադառնալ Հայաստան։ Ինչ կարծիքի եք, ինչ պետք է անել, որովհետեւ կարծում եմ, որ հիմա Սփյուռքում ավելի շատ աշխատանք պետք է տանել, որ կարողանանք balance paենք։ Je pense que la plus belle chose qui a pu arriver à l'Arménie ces dernières années. Ես կարծում եմ, որ վերջին տարիներին ամենագեղեցիկ բանը, որ կարող էր կատարվել Հայաստանի հետ, դա հեղափոխությունն էր, որը թույլ է տալիս հավատալ լավ ապագային։ L'Arménie au moment Մի օրինակ ասեմ, ով է ճանաչում Հյուսիսի ժողովրդին։ Ոչ ոք։ Ինչու՞։ Որովհետև նրանք կարճած են իրենց տարածքներին։ Երբեք այն չեն լքում, երբեք դուրս չեն գալիս։ Իսկ ով է ճանաչում Հյուսիսային Կորեայի ժողովրդին։ Բոլորը։ Գիտեք ինչու։ Քանի որ նրանք դուրս են եկել իրենց երկրի սահմաններից եւ իրենցով էլ ճանաչելի են դարձրել իրենց երկիրը։ La véritable force de l'Arménie, elle a toujours été dans des incompréhensions. Հայաստանից մեծամասնությունը գնացել է եւ միայն փոքրամասնությունն է երկրում։
Եվ նրանց շնորհիվ է, որ Հայաստանը ոչ թե կարողացել է գոյություն ունենալ, այլ կարողացել է փրկվել։ Oui, il y a des nouvelles richesses. Այո, հիմա կան նաև այլ հարստություններ, որոնց մասին մենք պատկերացում անգամ չունեինք նախկինում, որոնք կատարվում են այսօր, բայց պետք է շատ ուշադիր լինենք, որպեսզի հանկարծ չվնասենք դրանք։ Բոլորը մտածում են, որ քանի որ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը լավ է բոլորիս համար, մենք պետք է բոլորով հետ գանք Հայաստան եւ ասենք՝ Նիկոլ, Նիկոլ, Նիկոլ։ Ես անձամբ ուրախ եմ այդ կապակցությամբ, բայց բնավ չեմ ուզում ասել, որ նախկիններն իրենց աշխատանքը վատ էին անում։ Պարզապես իրենց մտքերը, կառավարման ձևերը մեր ժամանակների հետ չէին համընկնում։ Ավելի շատ հետսովետական ժամանակներից էր։ Նախկինում Հայաստանն աշխատանքի երկիր էր, իսկ հիմա երկիր, որը հումք եւ ռեսուրս է ստեղծում։ Այդ փոփոխությունն իսկապես դժվար, բայց եղել է։ Si on peut, nous, la diaspora, Մենք դիասպորան, ոչինչ ենք, եթե դուք չկաք, եթե դուք գոյություն չունեք, եւ հետեւաբար ինչ ենք մենք կարծում, դա առ ոչինչ է։ Կարևորը եւ հիմնականը դուք եք։ Առաջ երիտասարդությունը չի ուզել լքի երկիրը, այլ ստիպված է եղել, իսկ հիմա երբ կա exchange, փոխանակում Ֆրանսիայի հետ, այլ եվրոպական երկրների հետ, երբ կան նոր դպրոցներ, արդեն ավելի քիչ երիտասարդներ կլքեն երկիրը։ Իսկ եթե չլիներ հեղափոխություն, կամաց կլքեին ավելի ու ավելի շատ երիտասարդներ, եւ երկիրը կդատարկվեր, քանի որ երիտասարդները քաղց ունեն նորության, եւ եթե դա չլիներ, իրենք էլ երկիրը լքելու ցանկություն կունենային։ Հիմա ինչն է ուրիշ, որ կա մտածելու ազատություն, դիվերսիֆիկացիա, Հայաստանը դիասպորայի եւ մեր Հայաստանի հայերի միասնությունն է, ամբողջությունը։ Երբ որ ես գնում եմ Հայաստան, ես հետս տարբեր մթերքներ եմ բերում, ու երբ ինձնից դրանք գնում են ու հավանում են, ես ասում եմ, որ դրանք հայերն են պատրաստել, որ դրանք հայկական են։ Հայաստանը գոյություն ունի, քանի որ Գյումրին կա, քանի որ Երևանը կա, քանի որ դիասպորան կա։ Պատկերացրեք, Հայաստանը մի գրաֆիկ է, որտեղ կա նաև Սփյուռքը։ Եթե մենք հանենք Սփյուռքը, դա այլևս գրաֆիկ չի լինի։ Կամ էլ եթե հանենք Հայաստանը, ելի գրաֆիկը կքանդվի։ Շնորհակալ ենք, որտեղ իմացեք, որ նաև ձեր նման մարդկանց շնորհիվ այդ համախմբվածությունը միայն մնում եւ վերջում իհարկե ցանկանում եմ եզրափակենք հայերենով։ Չեմ արխոսում հայերեն, որովհետև հայերեն գսեն գոր հայերեն գոհոսեսնե մենք շատ չենք հասկանալ գոր ֆրանսերեն խոսել, s'il te plaît։ Անորամար չեմ։ Հայերեն եք մտածում, որ լեզվով եք խոսում եք։ Բզդիգեի քիչ գամած բիդիկա դա գուստամտե մեգամիս enfin մեգամիս չէ un an c'est un an une année Մեկդարի Գուդարի վերջը գուսամտե գորնանք հայերեն խոսել տուն ես կհոսկանամ գոր բայց չեմ լավ չեմ խոսել մեկ էլ Գուդարի վերջը peut-être գորնամ խոսել քեզի հետ Եվ խնդրանքը մեր հաղորդման վերնագիր ուզում եմ ձեր շուրթերից հնչի շատ լավ ուզում Փոխենք վերնագիրը հայերեն ապրում են հայերեն ապրում են Good ինձի գոլա ասանք Շնորհակալ եմ Merci beaucoup Այս խոսքն էլ պիտի իմ հետը լինի, չէ՞, հոպ Սովորեցի արդեն, այսա մի ամսից գալու եք, տեսնեք ես Ալեն Ալեքսանյան ռեստորանը բաց է, բայց ես եմ Շատ համովան Ահա այսպիսին են աշխարհի հայերը, ամեն մեկն իր գործի գիտակը, եւ որքան էլ որ ապրում են օտարափերում, չեն մոռանում հայկականը։ Հայերն ապրում են ֆիլմաշարն էլ փնտրում է եւ աշխարհով մեկ գտնում ու ձեզ է ներկայացնում աշխարհում ապրող եւ արարող հայերին։ Հետևեք մեր հաղորդումներին եւ կտեսնեք, թե ինչպես են աշխարհում ապրում հայերը եւ այսպես Լիոնում եւս հայերն ապրում են։